Վանաձորյան բեմում էր ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, թատրոնի եւ կինոյի անվանի դերասան Ռուսաստանի Դաշնության վաստակավոր արտիստ Վենյամին Սմեխովը դստեր Ալիկա Սմեխովայի հետ։ Նրանք լորեցի հանդիսատեսին ներկայացրեցին տանգոյի 12 ամիսները գրական երաժշտական ներկայացումը։ Վենյամին Սմեխովի երեկույթին ներկա էր մարզի մտավորականությունը, այն մեծ արձագան գտավ Վանաձորում, քանի որ տասնամյակներ շարունակ ռուս գրականության երեկույթ չէր եղել Վանաձորում։ Տպավորությունը շատ լավն էր, քանի որ շատ վաղուց այսպիսի գեղեցիկ միջոցառման չէինք մասնակցի։ Ես գտնում եմ, որ այսպիսի հանդիպումները պետք է հաջողակի լինեն։ Երկար ժամանակ էս պոեզիայի երեկոյի, որ ես երբևիցե վաղուց չենք լսել, չեմ մասնակցել, պարզապես հաճույք ստացա գերագույն։ Ներկայացումը շատ լավ էր, դալիճի արձականքը դրա վկաներ, բոլորս միաժեք բիզ կոչումով ճանապարհեցինք մեր հրաշագույն արտիստներին, որոնց ծանոթ ենք դերևս մոսկովյան կինոէկրաններից եւ դերասանական մեծագույն խաղերից։ Ալիկա և Վենյամին Սմեխովների Հայաստանյան համերգային ծրագրի ավարտը տեղի կունենա Երևանում, երբ Գյումրիի և Վանաձորի բեմերից հետո նրանք տանգոյի 12 ամիսները գրական երաժշտական ներկայացումը կբեմադրեն մայրաքաղաքում։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։